Բարև, ես Արփին եմ։ Ես այսօր ուզում եմ տեսնել, թե ձուկի մեջ ինչ է լինում և ինչպես է ձուկը ստացվում։ Ստացվում։ Առաջանում, ավելի ճիշտ։ Առաջանում։ Մայր հավիկն է ածում է ձուկ։ Երբ որ մայր հավը նստում է ձուկի վրա, տաքացնում է ձուկը, ձուկի մեջից դուրս է գալի ճուտիկ, որը որ չեն տաքացնում։ Նրա մեջից ճուտիկ չի դուրս գալի։ Հիմա տեսնենք այս երկու ձուկների մեջ ինչ կա։ Մեկը հում է, մյուսը էփած։ Ո՞րն է հումը։ Էսի։ Դա։ Սա բեր վերցնենք, Արփի ջան։ Դե ջարդի, զգուշությամբ ջարդի։ Սրա մեջ բայց պետք է ջարդես, գիտես։ Ինչ լավ տեսք ունի։ Դե։ Դե ջարդի։ Զգուշ, ահա, ահա, ահա։ Այ, ապրես, դե բեր սպիտակուցները վերցնենք։ Տես, Արփի, դեղնուցը ջարդվեց։ Պետք է ողջ չջարդվի։ Դե հիմա ասա, ինչ ես տեսնում, այդտեղ ինչ կա։ Ինչից է բաղկացած։ Ահա, դեղնուց և և սպիտակուց։ Ահա։ Տեսնում ես, երբ որ ինքը եփած չի։ Հա։ Նայ։ Մենակ դեղին է։ Հա, չէ, սպիտակուց էլ կա։ Չկա։ Ոնց չկա, այս է սպիտակուցն է։ Տես, ինքը որ եփված չի, լավ չի երևում իր սպիտակուցը։ Հիմա, Արփի, սա հում ձուիկն էր, չէ՞։ Էս վերցնում ենք։ Հիմա մաքրում ես եփած ձուիկը։ Տեսնենք եփած ձուիկի մեջ ինչ կա։ Լավ։ Մաքրի։ Բասի, ես մի քիչ էսպես անեմ։ Մաքրի։ Դե մաքրի։ Ամուր է, չէ՞, կեղևը, Արփի։ Հա։ Ինչու էր կեղևը ամուր, որտեվ ինչ կա շատ իրա մեջ։ Ուֆտի։ Արփի։ Նայ, մամ։ Հա։ Դե մաքրի, դու մաքրի, տեսնենք ինչ կա մեջը։ Եփած ձվի։ Մաքրեցի կեղևը, հիմա տեսնենք։ Դե բացի, տեսնենք ինչ կա մեջը, Արփի։ Զգուշությամբ բացի։ Ահա, տեսա, դե հանի։ Էդ ի՞նչ է։ Սա ի՞նչն է։ Դեղնուցը է։ Տես արդեն ինչքան սպիտակ է, ասում է իր սպիտակ չի։ Այ դա էլ սպիտակուցն է։ Դե մաքրի, առանձնացրու ու ցույց տուր դեղնուցը և սպիտակուցը։ Այ դեղնուցից է ճուտիկը դուրս գալի, գիտես։ Էս իրա գլուխն է։ Չէ, գլուխը դեռ չի։ Տեսար։ Դեղնուցը և սպիտակուցը։ Ուտում ես։ Հա։ Լավ։ Լավ։ Տեսար, չէ, Արփի, եփեցինք, ինչքան ինքը պնդացավ։ Իսկ հում ժամանակ ինքը ջրիկ էր, չէ՞։ Ես նկարում եմ ձուիկը։ Դե նկարի, տեսնենք։ Հիմա ինչ պետք է նկարես։ Ի՞նչն ես նկարում։ Իրա դեղնուց։ Իրա մեջ այդպես դեղնուց կա, ճիշտ է։ Հիմա պատկերացրեցի, չէ՞, Արփի։ Հա։ Ձուիկը ինչից է բաղկացած։ Հա։ Ինչի։ Սպիտակուցից և դեղնուցից։ Ապրես։ Ցտեսություն։